Չնայած Լուկաշենկոյի ավելի վաղ արված հայտարարություններին իր ինքնազգացողության ու իշխանության սանձերը ձեռքից բաց չթողնելու մտադրության մասին, ի հայտ են եկել անուղակի նշաններ, որոնք մեղմ ասած վկայում են, ամեն ինչ միանշանակ չէ։ Առավել ևս, որ Բելարուսի տիրակալը վերջերս Մոսկվայի կենտրոնական կլինիկական հիվանդանոցում էր։ Չարտեր 97 օրգի փոխանցմամբ Լուկաշենկոյին շտաբ կարգով են տեղափոխել հիվանդանոց։ Ավելի ուշ բժիշկները հաստատեցին բռնապետի հոսպիտալացումը։ Այս ամենը վերստին լուրերի պատճառ հանդիսացավ, թե Բելարուսում հապշտապ սկսել են իշխանության փոխանցման սցենարներ մշակել։ Կան վկայող այլ նշաններ ևս, սոցցանցերում և տեղի լրատվամիջոցներում շրջանառվող տեղեկության համաձայն, նախորդին Մոսկվայից Մինսկ են ժամանել Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Պատրուշևը, ինչպես նաև անվտանգության դաշնային ծառայության և արտաքին հետախուզության ծառայության ղեկավարներ Բորտնիկովն ու Նարիշկինը։ Իհարկե, առաջին անգամ չէ, որ Լուկաշենկոն վերականգնվում է առողջական խնդիրներից հետո, սակայն նախորդ օրերին, շաբաթներին, փորձագիտական հանրությունում ավելի հաճախ են հնչում կարծիքներ, թե այս անգամ գործերը այլ ընթացք են ստանում և առանց կրակ ծուխ չի լինում։ Իրադարձությունների զարգացման բազմաթիվ սցենարներ կարող են լինել, եթե Բելարուսի ղեկավարը դառնա անգործունյան, նշում է քաղաքական վերլուծաբան Արտյոմ Շրայբմանը, սակայն նրա կարծիքով տակավին պարզ չէ, թե ով կարող է իշխանության ստանձման հայտ ներկայացնել։ Բելարուսական պետական համակարգը իշխանության փոխանցման փորձ ընդհանրապես չունի, տարբերություն անգամ ռուսաստանյանի։ Ամերիկայի ձայնը ռուսական ծառայության այդ զրույցում ասում է նա և հավելում։ Հետևաբար այն մեզ համար սև արկ է, անկեղծ ասած ամենայն հավանականությամբ անակնկալներ կլինեն։ Արդյոք ամեն ինչ Մոսկվայի վերահսկողության տակ է, այո և ոչ, չեմ կարծում, որ Լուկաշենկոյին հաջորդող Բելարուսի իշխանությունը կանի մի բան, որը մեծապես կզայրացնի Մոսկվային։ Այդուհանդերձ փորձագետը չի կարծում, թե Մոսկվան կարող է ուղղակի նշանակել իր դրածոյին Լուկաշենկոյի հաջորդին։ Միզես հետազոտական կենտրոնի ղեկավար Յարոսլավ Ռոմանչուկը Ամերիկայի ձայնին փոխանցել է, բացառությամբ մի քանի հոգու ոչ ոք հստակ տվյալներ չունի Լուկաշենկոյի և Պուտինի առողջական վիճակի մասին։ Հետևաբար Բելարուսում իշխանության փոխանցման մասին բոլոր խոսակցությունները անլուրջ են և ընդամենը նպատակ ունեն շեղել մարդկանց ուշադրությունը աշխարհում ընթացող զարգացումներից։ Այնուամենայնիվ Յարոսլավ Ռոմանչուկը համաձայն է, բոլոր տարբերակների դեպքում էլ Մոսկվան չի կորցնի իր վերահսկողությունը Բելարուսի իշխանության նկատմամբ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,